Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, նախագծով առաջարկում է գնումների մասին օրենքում 15-րդ հոդվածի 2-րդ կեսից 2-րդ մասից հանել հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի 5-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված պաշտոնատար անձանց բառը. Հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի 5-րդ հոդվածի համաձայն պետական պահպանություն տրամադրվում է Հայաստանի Հանրապետության նախագահին, վարչապետին, ազգային ժողովի նախագահին, իրեն պաշտոնավարման ժամանակահատվածում նաև օրենքով նախատեսված դեպքերում վարչապետի թեկնածուին մինչև վարչապետ նշանակվելու հարցի լուծումը, ընդ որում հատուկ պետական պաշտպանության ենթակա նշված անձը իրավասու չէ հրաժարվելու պետական պահպանությունից։ Ուրեմն, պարոն Գորգիսյանի այլ բառի հետ կապված, գնումների մասին 15-րդ հոդվածի 2-րդ մասի կարգավորումները և վերը նշված անձանց անվտանգության և պետական ծառայության գաղտնիքի ապահովությունը, պահպանությունը ապահովելու միջոցառումների համակարգը, որում ներառված են նշված պաշտոնատար անձանց, արողակարգային ծախսերի, կեցության, սննդի, տրանսպորտային սպասարկման միջոցների, տեխնիկական սպասարկման, նորոգման ոլորտում հատուկ տեխնիկական, ծրագրային, ռազմական տեխնիկայի, սպառազինության, ռազմամթերքի և ռազմատեխնիկական միջոցների ապահովման համար անհրաժեշտ ապրանքների, աշխատանքների, ծառայությունների ձեռքբերումը։ Էսի այլից հետոյի մասին էր, որ պարոն Գորգիսյանը բաց թողեց։ Հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին 8-րդ հոդվածով նշված անձանց պետական պահպանության ապահովման միջոցառումներն իրականացնում են ելնելով նրանց անվտանգության սպառնացող վտանգի բնույթից ու աստիճանից։ Օրինակ, 3-րդ հոդվածում ուղղակի նշված է, որ հատուկ պետական պաշտպանության ենթակա անձանց պահպանությունը իրականացվում է բացահայտ և գաղտնի մեթոդների ու միջոցների կիրառման համակցության սկզբունքով։ Ժամանակի հետ կապված խնդրում եմ դեմքը վարկել և չմտցնել օրակարգ, ինքներդ եք հասկանում ես օրենքի լրջությունը, չգիտեմ ոնց պարոն Գորգիսյանը չի հասկանում կամ իրեն չեն ասել ինչպես անի, ես եկել էի խնդրելու գործընկերներիս, որ այսօր քննարկեինք պարոն Գորգիսյանի վարքագիծը պաշտպանության հանձնաժողովում, բայց գիտեք, էթիկայի հանձնաժողով ստեղծում են մի մարդու համար, ով էթիկայի նորմերին համապատասխանում է։ Ձեզ առհասարակ, պարոն Գորգիսյան, էթիկայի նորմերի հետ կապված ես էլ չեմ անդրադառնա։ Շնորհակալություն։ Խնդրում եմ դեմքը վարկել։